Ինչպես, ինչ ասացիք? Ասում նկարին մեր Ֆրանսերեն ասեք, ֆրանսերեն ասեք Մես արաբերում Արանան մհնդեր Ֆրանսերեն Նոր չասի ֆրանս Նոր Ժենը փեղի ժուտրանսը ժուտու Դա լեւ շուզը Համադա ջան, մի հատ կենաց, ասա ցավը տանեմ։ Այամ Պատարա կոկակոլի շիքին դա դիլի գուլի։ Բոլորը շիր խաուս գավումաճոս։ Բոլորը գաճուր եմ խաուս գավումաճոս, վիսաց էլ ակրեմ այս դի գեմրելի սաճմելի դա սաշվալեպա արա։ Կենո։ Չենքիդեմ, շիքրանց միտոս մոտա կարգատ։ Համա զավուլի։ Այ, ասպանց։ Կենա։ Արամիչ ջան, արամիչ։ Ահա, մով էլ ջան։ Հա, մով էլ դիքեն գնացո։ Ու մալո գնաց։ Ու լամազես սիրա, ու դիտես։
Эйфелевой башни тесар лаве? О, шат лаве, цо просто гидес кончна, срам, ми путем минуса ишне. Ишне цо был... Мед! Иргады! Обалдеть!